Կարող ա պիտի հետևիցդ վազեմ, Մուրադ։ Ամեն ինչ, որ նայելով կարաստենաս ու հասկանաս։ Ուրիշ էր սպասում։ Մուրադը գիտի, որ ես տեղ եմ։ Այսինքն։ Ես համոզված եմ, որ եթե անգամ ես սխալ եմ, ինքը կգա։ Ես համոզված եմ, որ մենք միշտ կներենք իրար։ Մուրադը բռնեց Լուսինի թևից ու խփեց վրույրի դեմքին։ Ու պաստորեն սիրտս ավելի ճիշտ էր զգում, քան ինչ որ լսում էի։ Վրույրին սպանելա Մուրադը։ Ինձ ասելու բան չունես։ Բարո ձեզ, դուք կարիքնեք թե Ռոման։ Մարդվից առավել, երկու շաբթի օրը, Armenia TV-ի եթերում։